Փաշինյանն ասում է, որ թոշակները բարձրացնենք, չեն իմանա ինչի վրա ծախսեն։ Համաձա՞յն եք նրա այդ մտքի հետ, որ թոշակառուն ծախսելու տեղ չունի և ծախսելու ձևը չգիտի։ Իրա որ մա թասը կղամի միշտ է։ Գիտեք, թոշակառուները բոլորը գրագետ մարդիկ են ու նրանք ճիշտ տեղը գիտեն ծախսելու։ Իրանք այդ գումարը ուրիշ տեղ ծախսում են ու բաներ են գտնում։ Այդ ասողը ինքը մի քիչ իրա վրա թող աշխատի, որ ում հետ գործ ունի։ Այդ ոնց ա նրանց պատգամավորներին տալիս ա պարգևավճարներ, լրիվ ին տալիս ա, բայց թոշակառուների մասին չի մտածում։ Հետն էլ ասում ա 20 հազար դրամ որ ավելացնեմ, ինչ եք անելու, ինչ պետք է անի, թոշակառուն ինչ պետք է անի։ Հա, ենթադրենք ես եմ, անկախի գումարով, քարտով ես բան եմ ստանում, մթերքներ եմ առնում, բայց մնացածները, որ տարիքներն ավելի մեծ ա, ինչ պետք է անեն։ Այն ժամանակ ինքը եթե պատգամավոր էր, ասում էր, տատիկները ու պապիկները պետք է նենց լինի, որ թոշակները բարձրացնես, որ իրանք տանեն, իրանց պարտքերը փակեն։ Բա մի նույն տատիկ պապիկները չեն, ինչ ա մտածում, թե իրանք արդեն ամեն հարցով բան արեցին, կամ նախկիններին, անընդհատ նախկիններին մեղադրում ա, ինչի ա նախկիններին մեղադրում, ինչն ա պատճառը, որ անընդհատ ով ինչ խոսում ա, ինքը չի կարող պատասխանները տա ոչ մի ժողովրդի, մենակ մնում ա, մնում, ասում ա, ենթադրենք, մենք ժողովուրդը, նախկինները սենց են, դու նախկինների հետ գործ չունես, դու ինքդ ես մի ներկա դրությամբ ղեկավար, այդ հարցերի լուծում տուր, ինչի՞ չես լուծում տալ։ Եթե գործ չունեն անելու, ուրեմն պետք է թոշակառուների հարցը բարձրացնեն, որ օրվա համար ինչ որ հարց ունենան, բանը քննարկելու։ Վիրավորական ա։ Ես առաջինը, ես էլ արդեն թոշակառու եմ ու վիրավորվում եմ, որ գիտեք ինչ, իրանց բերեք 20 հազար տանք, ես չգիտեմ, թյուրիմացություն ա ընդամենը, այդ ինչ որ ասում են, մենք անհասկանալի, ետադարձ հայացք չեն ձգում, ասեն, էս ինչ ասեցինք ու ինչ են հասկանալու։ Ինչ պիտի հասկանան այս մարդիկ իմ ասածից։ Չի կարա իրա, բան, նու, տունը տաքացնի դրանով։ Դու ինչ ես մտածում, դու կարող ես գնաս բոլոր այդ բոլոր թոշակառուների տները ինչ որ վերանորոգես, որ հանկարծ քամի չփչի, ես բան, եթե հնարավորություն ունեք, բարձրացրեք, չունեք, մի արծարծեք այդ հարցը այդքան։ Չի կարելի։ Չէ, թոշակառուն ամեն ինչ էլ գիտի իհարկե։ Ինչի՞ չգիտի։ Թոշակառուն կյանք ապրած մարդ է, ամեն ինչ էլ գիտի, տեղն էլ գիտի, ձևն էլ գիտի, ամեն ինչն էլ գիտի։ Համոտ, համոտ, ինչի վրա, խի հացի վրա պիտի ծախսի, դեղի վրա էլի, դեղը, հա, ասենք, ձրի ենք ստանում, բայց հացի վրա պիտի ծախսի, կոմունալ պիտի մուծի, ոնց խու անխելք չի թոշակառուն, դա ինչ խոսք ա։ Թոշակառուն իրանից 100 անգամ ավելի լավ գիտի ամեն ինչ, ոչ թե միայն ծախսելը։ Թոշակառուն տուժող ա միշտ էլ։ Թոշակները թող կոնկրետ գումարով բարձրացնեն, ոչ թե ինչ-որ տոկոս, անկանխիկ, կանխիկ գումար չտան։ Հա թոշակառուն, մեկը ես թոշակառու եմ, կանխիկ գումար ձեռքս դրամ չլինի, ես ոնց կարողանամ, չգիտեմ։ Մարդը հիվանդ ա, քարտը չի վստահում ոչ մեկին։ Իրա գումարը լինի, էլի 1000 դրամ կտա մեկին, կասի գնա հաց բեր իմ համար։ Ճիշտ եմ ասում, բայց քարտը կարող ա չվստահի ամեն մեկին։ Գլուխ քարն ա տալի։ Դե ճիշտ ա ասում, ինքը շատ խելացի ա, թոշակառուները բոլորը հնադարից եկած, ոչինչի մասին գաղափար չունեցող մարդիկ են։ Փաշինյանը չի մտածում, որ այդ թոշակառուները իր անցած ճանապարհն անցած մարդիկ են բոլորը։ 10 հազար դրամը ոչնչություն ա, որ ինքը դաժե չի ուզում դա ավելացնի։ Ոնց կարող ա չիմանա, հեչ ոչ թե կոմունալը հերիք ա էլ մեզ վճարելու։ Էդ ինչքան թոշակ ենք ստանում, 30-40 հազար դրամ, եւ դա հերիք ա մի անձին, սպառողական զամբյուղը էդքան ա։